պատրաստում ենք այս սենց հրաշալի բարբիկյու հավ լիմոնով ու մեղրով։ Լիմոն, բարբիկյու, մեղր, բրավո, շատ համով է։ Հավի բուդը մանրացնում ենք, մարինադի համար սոյայի սոուս, չենք ափսոսում, սոուս բարբիկյու, կուկուրուզի կրախմալ, սև բիբար ու մի գդալ մեղր։ Լավ խառնում ենք, որ համեմունքները խառնվեն։ Տապակում ենք մեր հավը։ Հավը լավ իր սոկի մեջ տապակում ենք, մինչև այդ պատրաստում ենք բաղադրիչները։ Ընթացքում ավելացնում ենք կարմիր սոխն ու սխտորը։ Տապակում ենք այնքան ժամանակ, մինչև սոխը փափկի։ Վայ, այս ինչ ամենահամով դուրեկան հոտը էդի սխտորի տապակված հոտն է, որ սկսում է գալ։ Լցնում ենք մեր լիմոնը։ Մի ուտելիք էլ որ սիրուն է, ուրեմն հաստատ համով է։ Անջատում ենք ու ամենավերջում ավելացնում ենք կանաչին։ Չնաշխարհիկ հաճույք է։ Մատուցում ենք կարտոֆիլի հետ, բրինձի հետ, ինչի հետ ուզում ենք։ Բոմբ։ Սուպեր։ Սուպեր։ Լիմոն ընկավ։